Ողջույն, հարգարժան տիկնակ, պարոնայք, առաջին լրատվականի ուղիղ եթերում Մեհրաբյան օնլայնն է, ես Ռուբեն Մեհրաբյանն եմ։ Բնականաբար այսօր մեր քննարկումը կծավալվի մեր ներքաղաքական իրադարձությունների շուրջ, ինչպես հետևել եք օրվա լրահոսին, քիչ առաջ արտաքին գործերի նախարարության շենքի դիմաց բախումներ հրահրվեցին այս շարժման որոշ մասնակիցների կողմից, ընդ որում նաև ակնհայտորեն այդ շարժման կազմակերպիչ արքեպիսկոպոսի կողմից, կարծեք թե մի հրամանի նման ինչ-որ կոչ հնչեց վրակշել ոստիկանների, այդ պատին և փորձել ներխուժել շենք, նրանք պահանջում էին արտաքին գործերի նախարարի հետ հանդիպում, որը պայման դնելով կամ նա իշնում է այստեղ, կամ մենք բարձրանում ենք իր մոտ։ Հետո այն ինչ եղավ, դա ևս տեսանյութերում կա և մեր լրատվականը դրա մասին արդեն հաղորդագրությունները ներկայացրել է և տեսանյութն էլ ևս։ Այս և մի շարք այլ հարցերի շուրջ քննարկելու համար ես մի հարգարժան հյուր եմ հրավիրել մեր տաղավար, որին սիրով ուզում եմ ներկայացնել Արփի Դավոյան, ազգային ժողովի պատգամավոր, քաղաքացիական պայմանագիր, խմբակցության անդամ, բարև եկեք էլ տիկին Դավոյան։ Ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Այն ինչ այսօր տեղի ունեցավ, այնպես չէր, որ ամպրոպ էր պարզ երկնքում, սա ինչ-որ հետագիծ է ունեցել, որը բերել է այս հանգուցալուծմանը, այս պահի դրությամբ հանգուցալուծմանը, չնայած գլոբալ առումը այդքան էլ ոնց որ թե հանգուցալուծված չէ, և պահանջելու է հավելյալ քայլեր, այնուամենայնիվ ես կուզեի ձեր ընդհանուր գնահատականը, սա ինչ է, ով են այս մարդիկ, ինչ են ուզում, և ինչու հենց հիմա, համեցեք։ Կարծես նոր բան չկա, այսպես ասած, երկնակամարում, և նոր խոսույթ չկա, նոր մտքեր չկան և նոր մարդիկ չկան, և տեղի է ունենում այն, ինչ տեղի է ունենում արդեն մի քանի տարի, ուղղակի գլխավոր դերակատարներն են փոխվում, այս անգամ ուղղակի դերակատարներին փոխողները որոշեցին ավելի մեծ հարված հասցնել Հայաստանի Հանրապետությանը և եկեղեցուն քաշել, ներքաշել պրոցեսների մեջ, գործընթացների մեջ և մի եկեղեցականի գործուղեցին քաղաքական հարթակներ, որպիսի նա շարունակի կրկնել այն թեզերը, այն խոսքերը, որոնք տարբեր մարդիկ են ասել, ասենք 2020, 19, 20, 21, 22, հիմա 23 և 24 թվականին հայտնվեց ոմն արքեպիսկոպոս, որը կարծում եմ այլևս մեղք է նրան ասել արքեպիսկոպոս, մարդը քաղաքականության հայտ է ներկայացնում, խոսում է փողոցային բառապաշարով, գողական, հա, ինչպես ինքն է ասում, ես կրկնում եմ իր խոսքերը, գողական, վանկարկում է տարբեր բառեր, անվանարկում է կառավարության անդամներին, վարչապետին, այդ գողական, փողոցային բառապաշարով, և այս գործընթացին զուգընթաց նրան են միանում տարբեր տեսակի նախկին և ներկա նորահայտ փրկիչներ, այսպես ասած, և ազգային բարի շահարկումի տակ հայտնվում են ինչ-որ մարդիկ նախկին, ասենք, Քեթրինի Միհրան, իր հետախուզման մեջ գտնվող, այո, հետախուզման գտնվող մարդ, փախուստի դիմաց նախկին պաշտպանության նախարար, որը հարցազրույցներ է տալիս ռուսական հերոստանգերություններով, հետախուզման մեջ գտնվող այլ անձինք, հետախուզման մեջ չգտնվող այլ անձինք, բայց հիմնականում Ռուսաստանից հնչող կոչերով հանդես են գալիս ինչ-որ էլի այլ բարքերով հայտնի մարդիկ, և այս մարդը հրահարում է բախումներ, այս մարդը ուզում է պատմության մեջ մնալ որևէ կերպ, ես չգիտեմ, գուցե առաջադրանքի բնույթն է այդպիսին, ես չեմ կարող ասել, սակայն մենք տեսնում ենք, որ չկա խոսակցություն նրա կողմից, որովհետև երբ որ նա սկսում էր շարժումը հանում տավուշի,
տավուշը թողեցին, մոռացան, եկան, տավուշում ամեն ինչ հայրիկին, տավուշում պազվեց ամեն ինչ կարքին է, պազվեց տավուշում քաղաքացիները, կառավարությունը, աշխատեցին իրար հետ, ամեն ինչ կարգավորվեց, որևէ խնդիր չկա, եւ հետո այս մարդիկ հայտնվեցին այստեղ եւ այդ մանուշակագույն վսկապներով, մանուշակագույն ծխի քողի տակ, ես չգիտեմ ինչերով են զբաղված։ Կոնկրետ մի քիչ առաջ արտաքին գործերի նախարարությունում մենք տեսանք ինչ տեղի ունեցավ։ Ու զուգահեռներ տանելով կարող եմ ասել, պարոն Մեհրաբյան, այսօր աղետի գոտում էր գտնվում արտաքին գործերի նախարարի տեղակալը։ Դիվանագիտական կորպուսին տարելներ, դեսպաններին տարելներ այնտեղ ծանոթացնելու ավելի աղետի հետևանքների հետ, հասկան, որ այդ մարդիկ հասկանան, թե ինչ մասշտաբի ողբերգություն, դժբախտություն է տեղի ունեցել, այս մարդիկը թիրախավորել արտաքին գործերի նախարար Արադ Միրզոյանին, ինչ այսօր հենց այդ պահին, այո, եւ գուցե սա պատահական չէ, որովհետեւ ես չեմ կարծում, որ նման բաները պատահական են լինում։ Այդ մարդը հիմա, եթե ինքը իրեն համարում է հոգևորական, եկեղեցական, Աստծո անունն է տալիս անհարկի ամեն վարքյան, պիտի հենց հիմա տավուշում լիներ, լորիում լիներ, եւ նույն եկեղեցին էլ պիտի մի հատ ասեն, հարգելի պետություն, ինչպես օգնենք աղետից տուժած մարդկանց, Էջմիածնում լուր են, որևէ մեկը չի ածնվում, սառեցրել են, սրան էստեղ են սառեցրել, իրանք էլ ենտեղ են սառեցվել, այս մարդն էլ շոշմոլիկի պես թափարում է Երևանի փողոցներում, վիրավորելով, զազրախոսելով, չգիտեմ, լուտանքներ հնչեցնելով, նզովքներ հնչեցնելով, եկեղեցականի այդ ողջ կերպարը, որ գուցե մարդկանց մեջ կար, հարգելի մարդ որպես, ես ցավում եմ, որ ամբողջ եկեղեցու կերպարը հիմա շատերս նույնականացնում ենք այս մարդու հետ, ասելով, որ եթե, եւ ցավում եմ, որ ես վստահ եմ, որ շատ արժանավոր մարդիկ կան այնտեղ, շատ արժանավոր սպասավորներ կան, հոգևորականությունը այո նորմալ մարդիկ, նորմալ արժանավոր մարդիկ են, եւ ես շատ ցավում եմ այդ մարդկանց համար, որովհետեւ այդ մարդկանց պատիվն է նաեւ այս մարդը ներկայացնում, գետին է հավասարացնում, ինչ է ուզում։ Եգին Դավեյան, մի քանի նկատառում, հա, տեսեք, մեր արտաքին հետախուզության ծառայության պետը, դա մեր մոտ նոր ծառայություն է եւ կայանում է այդ մեր չափազանց կարևոր պետական ինստիտուտը, առաջին անգամ 3 էր, եթե չեմ սխալվում, հանդես եկավ առաջին հրապարակային խոսքով, հա, ինչ այդ կառույցից որևէ ոչ հաղորդագրություն, ոչ հայտարարություն, ոչ ոք ինչ հասկանում։ Ինչ հա։ Առաջին անգամ, այո, պարլամենտական այդ քննարկմանը մասնակցելիս փակմասում, եթե չեմ սխալվում, նա նաև շատ կարճ, մի 4 րոպեանոց այսպես ելույթ ունեցավ եւ մի կարևոր բան ասաց, որ Հայաստանի ինքնիշխանությունը սպառնում են մի քանի երկրներ։ Լրագրողների այն հարցին, թե իսկ կնշեք, նա ասաց ոչ, երբ այսպես լրացուցիչ հարց տվեցին, դրանք հապկի անդամ երկրներն են, նա ոչ հերքեց, ոչ հաստատեց իմ համոզմամբ դրանով, իսկ հաստատելով, որ դա այդպես է։ Դրան նախորդում է արդեն իր անմիջական ղեկավար Հայաստանի վարչապետի հայտնի հայտարարությունները Ռուսաստանի կողմից հիբրիդային պատերազմի մասին, 5-րդ Շարասյան գոյության մասին, Բելարուսի դերի մասին, չէ՞, դրանք հրապարակային հայտարարություններ են։ Կուզեի ձեր գնահատականը լսել, այս ինչ որ տեղի ունենում այս փողոցային խորիոգրաֆիան, այդ համատեքստի մեջ տեղավորվում է, թե ոչ, այոն էլ ոչն էլ քնտրեի հիմնավորեիք, համեցեք։ Իրականում, եթե ես ասեմ, որ որևէ բան չկա, որ այս մարդիկ ինքնաբուխ նստել, հավաքվել, որոշել են, որ չէ, էլի մենք գնանք մի բան անենք այս երկրի համար, դա շատ դգեղ պատասխան կլինի, որովհետև մենք տեսնում ենք, էլի կարդում ենք, լսում ենք, եւ հիբրիդային պատերազմը, այո, եւ Ռուսաստանի կողմից հնչող բազմաթիվ հայտարարություններ,
որոնք ուղեկցում են այս շարժումները։ Որոնք այս շարժումները ուղեկցում են, ես պատահական չնշեցի նախկին պաշտպանության նախարարի անունը։ Ինչ գործ ունի նա Ռուսաստանում և Ռուսաստանից հնչեցնում է կոչեր, կուսակցություն է հիմնում, իր սատարումն է հայտարարում Վազգեն, քաղաքացի Վազգենին։ Հետևաբար ես չեմ կարող որևէ կերպ հերքել, ես ոչ, այսինքն ես ոչ կհերքեմ, ոչ կհաստատեմ իմ մեջ չէ, ես չեմ կարող հերքել, որ կա նման բան, այո, որովհետև եթե մենք ուշադիր խոսքին հետևենք, զազրախոսությունները թողնելով մի կողմ, ասենք կարմիր գծի պես անցնում է, չէ՞, բովանդակային առումով, երբ անընդհատ կարմիր գծի պես տարբեր մարդիկ հայտնվում են և խոսքի մեջ անընդհատ նշվում է, որ մեր անվտանգության երաշխավորը Ռուսաստանը, Ռուսաստանին դուրս են մղում, եվրոպացիներին են բերում, մեզ խանգարում են դիտորդները միջազգային, բանին էին գործ ուղել Տավուշ Թևանյան Անդրանիկին, որը ամենակարկառուն ներկայացուցիչն է այդ հիբրիդային ռուսական պրոպագանդիստական թոքշոուների աստղը, կարելի է ասել, այո, ի միջալոց էր նույն Արշակ Կարապետյանն էր երկու օր առաջ աստղ, այո, ես ճիշտն ասած ժամանակս տրամադրեցի և ասացի փորձեմ լսել, տեսնեմ մեզ մարդը, գուցե ասի տեսնենք ինչի ամ, չէ, խելոքի մասին, չէ, մեղք չվերցնեմ ինձ վրա, նման բան չեմ մտածել, անկեղծ եմ ասում, հա, այո, կա, կա, գիծը հստակ տանում է, և դա ժխտելը ես չեմ կարծում, որ ճիշտ կլինի, որովհետև գիտեք քաղաքացիները Հայաստանի Հանրապետության, հիմա 1901 թվականը չէ, կամ 1858 պայմանական, այս լուսավորյալ դարում մարդիկ կարողանում են և տեղեկատվություն ստանալ, և ցանկացած տեղեկատվություն ստանալ, և տարբեր կողմերից, համակողմանի, համադրել և հասկանալ, ֆիլտրել, իհարկե հասկանալ, թե ինչ է տեղի ունենում, և չեմ էլ ուզում նաև անտեսել Հայաստանի ԶԼՄ-ներին, որոնք շատ խրողտ ձևով այս ամեն ինչը լուսաբանում են, միակողմանի միանշանակ, այսպես անընդհատ նորից անվանարկելով իշխանություններին, սա մեծ համակարգված գործընթաց է տեղի ունենում, և ես կարծում եմ պետք չի մատերի արանքով նայել, այստեղ կոնկրետ, և աշխատում են այդ մարդու հետ աշխատում են, թեև ինքը հավասարակշռությունը կորցրել է, երբեմն դուրս է գալիս, երբեմն չէ, հաճախ տրանսֆորմացիան ակնհայտ է, շատ և շատ արագ տեղի ունեցավ, ինքը շատ արագ վերածվեց փողոցի Վազգենի, հիշում եք սկզբից ասում էր, տաճարը պիտի հաղթի փողոցին, դեռ ինչ-որ վերանբաց բարեր էին ասում, սա տաճարը, հիմա ուզում եմ հասկանալ, եթե տաճարը այսպիսին է, մենք ուրեմն գողական տաճար ենք, մենք որտեղ ենք ապրում, եթե ինքը տաճարը եկեղեցին նկատի ուներ, սա է մեր եկեղեցին, մի մատ որ ասում է, հա ձեր հետ գողական պիտի խոսեմ, ես չեմ ուզում կրկնել մնացած բարերը, եթե մեր տաճարը այսպիսին է, մեր փողոցը սուրբ է այս տաճարի մոտ, ես ուղղակի ամաչում եմ, որ նման իրավիճակ է ստեղծվել, որովհետև մի եկեղեցական սառեցված, եթե մարդ ուզում էր կոնկրետ ինչ-որ զոհողության գնար, պիտի հաներ էդ իր փարաջան, պիտի մի կողմ դներ ամեն ինչ և իրեն նվիրեր ինչ-որ սուրբ գործի, ինչ-որ լուսավոր գաղափարի, ու համենայն դեպսի այն սկզբնական այդ դիրքավորումը դա է դրա մասին է, և հիմա մենք տեսնում ենք, որ մարդը հրաժարվում է հանել իր սև զգեստը, որովհետև դա կլինի վերջ, այսինքն հետդարձի ճանապարհ չի ունենա, նա հիմա նաև հետդարձի ճանապարհ է թողում, որ այստեղ մի բան չստացվի, ինքը հանգիստ գնա իր գործերով և ասի, դե ես համենայն դեպս փորձում էի, ես իմ ամեն ինչը տվեցի, սա դերասանական թատրոն, չակնկալիք, չպայքար, չքաղաքական գործիչներ և իրեն շրջապատելով կարկարուն, ասենք հին, նոր, դաշնակ, չգիտեմ, ում ասես հավաքելով շուրջը, նոյի տապանի վերածած է իր, չգիտեմ, շարժումը, ոնց ասեմ, ես ցավ եմ ապրում, որ մենք պիտի ականատես լինենք նման փողոցային շրջմոլիկների հերթական անգամ։ Լավ, սա հարցի իհարկե բարոյական կողմն է, այո, սա ամենը նաև ասոցիացիաներ է առաջացնում դասականների հետ,
անմահ Ռաֆու Խաչագովի հիշատակարան հետ, Քավոր Պետրոսի հետ, նաև այսպես հիբրիդ դարձած Իլֆի եւ Պետրովի 12 աթոռի այդ Ածեց Ֆյոդորի հետ, այո, այո, 12 աթոռներ որոնում եւ հետո ինքը Գանձերներ որոնում, այո, այո, Զոքանչի հետո ավարտեց ամեն ինչը հոգեբուժարանում, հա, որ հետևից եկան այս տրանսֆորմացիան ուղակի պատմությունը կրկնվելու հատկություն ունի, որում շատ կարճ ժամանակահատվածում, հա, այո, ասենք մեկ ամիսը բավարար էր այս խայտառակ տրանսֆորմացիայի ականատեսը, որ դառնանք բոլորս, եւ ցավոք սրտի դա ստվերում է նաեւ եկեղեցու հեղինակությունը, իհարկե, դա իհարկե ելեմ ասում, բայց հարցի զգալիորեն սա հարցի բարոյական կողմն է, որը իհարկե բավականին ծանր է, շատ տգեղ եւ ծանր է տանելը ուղղակի մարդկայինորեն, որպես հայ, որպես հայաստանի քաղաքացի։ Սակայն քաղաքական մասը եկեք նայենք, այս մարդիկ այս մի ամիս ասում են երկու բան, ասում են հետևյալը, որ դելիմիտացիան եւ դեմարկացիան դադարեցրեք, այո, սա են ասում, եւ երկրորդը ինչ են ասում, որ կառավարությունը եւ վարչապետը պետք է հեռանա, նաեւ այս մարդն ասում է, որ հեռանալուց ինքը պատրաստի վարչապետացու է, ինքը հետեւապես պետք է լինի վարչապետի փոխարեն, եւ ի՞նչն է հետաքրքիր, նա ընտրություններ չի պահանջում, նա ուզում է արտաընտրական ճանապարհով այդ փոխատեղումն իրականանա, հավակնում է դրան, եւ այո, մենք տեսնում ենք, որ արդեն post-fact-ն, եւ ամեն ոնց որ ասում են ջրերը զուլալվում են, մենք տեսնում ենք, որ տեղի է ունենում ուղղակի ֆասադի փոփոխություն, և հետևում հայտնվում են մի հայրենիքի փրկության շարժում կար, այո, չէ՞, պատերազմից անմիջապես հետո, որ 17+ 18+ նույն դերակատարները, այո, ֆասադը փոխվել է, ներառելով նաև որոշ եկեղեցականների, որովհետև միայն այս եկեղեցականը չէ, այլև կան այսպես տարբեր ներգրավվածության աստիճանի այլ անձինք եւս, ասելիքս հետևելն, այս ֆասադի փոփոխությամբ նրանք փորձում են նոր շունչ հաղորդել իրենց այդ նույն ցանկությունների, եւ ուստայության Հայաստանը զրկել սուբյեկտայնությունից, այս օրակարգի մեջտեղում միջազգային հարց կա, սա միայն ներքաղաքական հարց չի, այսինքն կերատաշտի խնդիր չի միայն, սա միջազգային սուբյեկտայնության հարց են նրանք դնում, եւ այո, նրանց հովանավորները, որոնց հրապարակային հայտարարությունները մենք լսում ենք, դժգոհում են, ինչից, ինչի նրանք տանել չեն կարողանում Հայաստանին իր իշխանության հետ միասին ներկայիս, պարոն Զատուլինը, հայ ժողովրդի ուրիշ ձևի բարեկամ, այո, ասում է, որ Նիկոլ Փաշինյանի պաշտոնավարման յուրաքանչյուր օրը ստորացնում է Ռուսաստանը, սա մեջբերում է, այս ամենը հաշվի առնելով, մենք նաև վարչապետի կողմից փաստված իրողությունը, որ Հայաստանի դեմ հիբրիդային պատերազմ է վարվում, այն է պատերազմ ոչ ռազմական մեթոդներով, առանց ակնհայտ պատասխանատուների, եւ հիմնական կոմպոնենտը այդ պատերազմն էլ հենց այլ ձևերից տարբերվում է նրանով, որ տեղեկատվական եւ ապատեղեկատվական կոմպոնենտն է, մենք այդ գործիքները հիբրիդային պատերազմի մեր ներսում ո՞նց ենք հանդուրժում, և ինչու մենք զինված չենք օրենքով, որը թույլ կտա մեզ որպես հասարակության պաշտպանել այս ամեն ինչից, մենք ասում են օրենքը դա թույլ չի տալիս, ստեղծեք օրենք, Տիկին Դավոյան, դուք մեծամասնություն եք, ինչ օրենք է, որ մեզ չի բավարարում, ընդունեք այդ օրենքը և պաշտպանեք հասարակությունը աղբից, անում եք դուք, ոնց որ թե չեք անում, համեցեք։ Ձեր նշած երկու փաստարկներին ես ավելացնեմ նաև երրորդը, դուք դեմարկացիան և դելիմիտացիան նշեցիք, որ
Իշխանությունը պետք է հեռանա, ուրիշ բան չեն ասել։ Եվ երրորդը։ Հա, մեկ էլ հա, նոր կառավարությունը պետք է լինի Աստված ասես, դե դա եկեք չքննենք։ Դա արդեն անցանք, հա։ Չէ, եւ շատ կարեւոր մի նյուանս եք դուք բաց թողում, եւ Վազգենը քաղաքացի անընդհատ ամեն օր մանտրայի նման կրկնում է, որ այս երկրում իշխանություն չկա, երկրում իշխանություն չկա։ Դա շատ, դա պետք է դրա շատ մեծ ուշադրություն դարձնի։ Քաոսի գեներացիա է տեղի ունի։ Որովհետեւ ինքը անընդհատ խոսում է, որ դեսով են սրանք, այդ իր փողոցային ժարգոնային, այդ հիմար բառը։ Բառացիորեն հստացել ասում։ Այո, այդ բառապաշարով, այսինքն այդ երեքը շատ կարևոր են։ Ինչից սկսվեց ամեն ինչը, դեմարկացիայից եւ դելիմիտացիայից։ Այո։ Ո՞վ է դեմ։ Ապրիլի 19-ի պայմանավորվածությունից։ Պայմանավորվածությունից։ Ռուսաստանն էր իհարկե դրան դեմ, որովհետեւ միակ երկիրն էր, որը Հայաստանի Հանրապետության ընդդիմությունը։ Այո։ Եկեք փաստերը համադրենք, այսինքն այս երկու սուբյեկտները դեմ էին, որ Հայաստանի Հանրապետությունում Տավուշի մարզում մենք ունենանք խաղաղ սահմաններ, գծված սահմաններ, հստակ սահմաններ եւ միջազգային եւ երկու փող ճանաչված սահմաններ, այսինքն երկու սուբյեկտ դեմ էին, երկու ստեկ ճանաչված, երկու ստեկ, այո, ճանաչված սահմաններ մենք ունեցանք այդ հնարավորությունը, եւ Ռուսաստանը ասաց, որ դա սխալ է, ընդդիմությունն ասաց, որ դուք միջազգային բոլոր նորմերին, միջազգային իրավունքին դեմ գործողություն եք անում։ Անցա, մենք արեցինք մեր գործը, որովհետև մենք պատտավոր ենք։ Հիմա երկրորդ։ Երկրորդը իր Նիկոլ Փաշինյանը պիտի հեռանա։ Նիկոլ Փաշինյանը 21 թվականին հեռացավ։ Նշանակվեցին արտահերտ ընտրություններ։ Եղբայր, դուք չընտրվեցիք։ Դուք ստիպված եք համբերել մինչև 2026 թվականը։ Եվ դուք ճանաչեցիք հետո։ Եվ դուք ճանաչեցիք, այո, դուք որևէ մեկը չվիճարկեցիք։ Դուք չեք վիճարկել, որովհետև ազատ, արդար եւ թափածիկ ընտրություններ են տեղի ունեցել, չէիք կարող վիճարկել։ Հիմա նորից ուզում են գեներացնել այն խոսույթը, որ Հայաստանի Հանրապետությունում իշխանություն չկա, եւ այդ Վազգենը իրեն հրճակել է իշխանություն փառասիրության ամենաբարձր գագաթնակետում։ Ես առաջարկում եմ, եթե Հայաստանի Հանրապետությունում իշխանություն չկա, եւ նույն Վազգենը իշխանությունն է, այդ իր դրանիկներով շրջապատած, որ պատտվում է Երևանում, առաջարկում եմ օրինակ Սեյրան Օհանյանին տալ ֆելդմարշալի կոչում։ Ինչու ոչ։ Ինչու ոչ։ Եվ ոչ միայն, իրենք ունեն բավականին փառահեղ զորավարներ, որոնք հետևներից վազվզում են։ Այդ որտեղ է այդ իշխանություն, ինչ են անընդհատ այդ խոսույթը գեներացնում քաոսի, խառնակչության, սա կոնկրետ ծրագիր է, եւ այո, ես կողմ եմ, ես ձեզ հետ համաձայն եմ, որ կա բաց։ Մարդկանց պիտի պաշտպանել այս ինֆորմացիոն աղբից, բոլորիս, այս ինֆորմացիոն գրողներից, մեկ էլ որ ինչ որ հերբաներով, լրատվամիջոցներով ինչ որ մարդիկ են գնում նստում գեներալ մայոր, ինչ որ բաներ են խոսում։ Չէ, բայց դա օրենքի խախտում է։ Իհարկե։ Դա նույնիսկ գործող օրենք։ Ու պաշտպանության նախարարությունը ստիպված հերքում է, որ նման գեներալ մայոր Հայաստանի Հանրապետությունում գոյություն ունի, որը վելույթություններ ամ մենք չենք վախենում պատերազմից։ Դա էլ քաոսի։ Դա քաոսի, այո, դա հիբրիդային պատերազմի մասնիկներից մեկն է։ Ապատեղեկատվությունը ամեն կողմից ապատեղեկատվություն տարածել եւ ինչ որ մի հատ ֆիգուր ստեղծել, չնայած երեք ասում էր ինձ մի ասեք վարչապետի թեկնածու։ Հա, եւ ամենակարևորը, պարոն Մեհրաբյան, մենք չենք այս ամբողջ process-ին, երբ մաթուն հրճակեցին վարչապետի թեկնածու, իրենք ունենալով ամենապրոֆեսիոնալ Հայաստանի Հանրապետությունում իրենց ասած իրավաբանական եւ փաստաբանական խումբը, պարզվեց, որ որևէ մեկը խնդիր չի տեսնում, որ երկխաղաքացին հայտ է ներկայացնում դառնալ վարչապետի թեկնածու։ Նույնիսկ սպառնում են, ասում են, փոխեք հա սահմանադրությունը, որ կա, դու կարող ես ազգային ժողովում հանեք հետ փոխել այդ դրույթը, եւ թողեք դառնա, ի՞նչ խնդիր կա։ Այսինքն դուք ձեր գրած սահմանադրությունը, նաեւ ձեր, եվ այդ սահմանադրական դրույքը ոտնահարում եք, թքած ունեք սահմանադրության վրա, այսինքն այն մյուս անգամներով, որ գալիս եք, ասում եք, սա հակասահմանադրական է, նա հակասահմանադրական է, դասական սոփեստություն, ուրիշ ոչինչ։ Եվ այս մարդը, ես գիտեք, ես կարծում եմ ինքը հերոստատի սինդրոմով է տարապում։ Այրել, ոչնչացնել ամեն ինչ եւ դրանով մնալ պատմության են։ Այո, կարեւոր չէ թե ինչ կոնտեքստում կմնա պատմության մեջ։ Ունի մարդը հերոստատի ախտանիշը, մարդը ուզում է լինել, որովհետեւ դուք նկատած եք, ասում է, դուք գնահատեք իմ զոհողությունը, էլով էր սենց բան արել,
կա տենց պահեր կար, բոլորը պիտի խոնարվեն, համբուրեն ոտքերը, ասեն, օ, դու եկել ես, մեզ փրկես, դերասանական այդ կոմպոնենտը, ու անընդհատ ինչ-որ բաներ անել, որ հիշվեն այդ դրվագներ, ինչ-որ լուրջ աշխատանք է կատարվում այստեղ, այդ մենակ իր և իր նեղ թիմի այդ աշխատանքը չի, լուրջ աշխատանք է կատարվում Հայաստանի Հանրապետության իրավիճակը, ասենք անվտանգային խնդիրներ ունեցող երկրում նման մեմունությունով զբաղվել։ Տիկին Դավոյան, այս իրադարձությունները, որոնք Հայաստանում տեղի են ունենում, քաոսի գեներացիա, հա, ձեր ասած այս մեմունություն, բռնի գործողություններ սահմանափակ լոկալ, հա, այս խոսույթը, որը կասկածի տակ է դնում ընդհանրապես պետության կարողունակությունը, այս ամենը նորություն չի և Հայաստանը բացառություն չի այս իմաստով։ Նույն բաները տեղի են ունենում Մոլդովայում, նույն բաները 10 տարի տեղի են ունեցել Ուկրաինայում, Վրաստանում, այո, Վարդերի հեղափոխությունից հետո, երբ թիրախավորվում էր Սահակաշվիլի կառավարությունը, այդ ժամանակ Ռուսաստանն այդքան վարպետացած չէր դեռ այս հիբրիդային տեխնոլոգիաներում, բայց որոշ տարերով այո նաև այնտեղ։ Տեսեք, կա միջազգային փորձ, արդեն ինչպես պայքարել դրա դեմ, ի վերջո երկիրը ոչմ պայթացնելու ներսից, կամ թողեն ժողովրդավարությունը նույնացնել քաոսի հետ, որ ասեն, այս այլ դեր ժողովրդավարություն, այ կարգու կանոնը տեսեք Ալիևի մոտա, տեսեք Պուտինի մոտա, այս ձեր դիկտատորական է, այո, բռնակալների ողջունում, իսկ սա նշանակում է չստացված պետություն, չստացված կառավարություն, անկարող ինչ որ, անկապ ինչ որ, սենց ժողովրդավարություն մեզ պետք չի, մեզ պետք չի, մեզ կարգու կանոն տվեք, մարդիկ որ հոգնեն, մեզ բռունցք բան, այո, ամուր ձեռք, այս ամենը նաև Ռուսաստանի ներսում էր գեներացվում, այս չեկիստական ռևանշ իրականացնած այդ խմբերի կողմից, որոնք արդյունքում բերեցին իշխանության Պուտին, այդ գոնը իմ սերունդը, այդ ողջ այդ հետագծի ականատեսն է, հիմա տեսեք, սրան օրենքներ ընդունեցին, Ուկրաինայում ընդունվեց այսպես կոչված Մեդվեդչուկի քեյսը, որտեղ ուղղակի նրանք հենց հրճակեցին պայքար ռուսական ազդեցության դեմ, և ով աֆիլիացված էր դրա հետ, ֆինանսական ռեսուրսները, մեդիա ռեսուրսները փակվեցին, որտեղ ասացին, դուք ճշնամանք գործողություններ եք կատարում, գործունեություն եք ծավալում, դա օրենքով չի կարող լինել, դա չի կարող համարվել օրինական մեր պետության մեջ, օրինագիծը ուղարկեցին Վենետիկի հանձնաժողովը, եկավ եզրակացություն, որ սա միանգամայն համապատասխանում է ժողովրդավարական ստանդարտներին, ավելին ամրապնդում է ժողովրդավարությունը։ Մոլդովայում ադապտացրեցին դա, քիչ այլ ձև, նրանք այսպիսի գիծ վերցրեցին, որ ժողովրդավարությունը խաթարող գործունեությունը, ռուսական աֆիլիացիայով կոռուպցիան խրախոսող գործունեությունը պետք է կասեցվի, նույնպես էլ ֆինանսական ակտիվները, մեդիա ակտիվները, այո, պետք է լիկվիդացվեն։ Հիմա Մոլդովան մեզանից ավելի բարձր է իր խոսքի ազատության ռեյտինգում և Մայասանդում փակել է տասնյակից ավել այսպես կոչված աղպակույտ լրատվամիջոցներ, հա, որոնք զզվացնում են ուղղակի, նույնը մեր մոտա տեսնում եք, նրանք իրենց կոչում են լրատվամիջոց։ Հիմա արդյոք Հայաստանի իրողությունները հաշվի առնելով և այդ իրողություններից բխող այս սպառնալիքներն արդեն աչքի առաջ ունենալով, ի՞նչ եք կարծում ձեր գնահատականով, ի՞նչ քայլեր են անհրաժեշտ Հայաստանի համար, որ մենք մեր այսպես ներքին կարգու կանոնը քաոսից խուսափելու կարողունակությունը կարողանանք պատշաճ մակարդակի պահել։ Ես կարծում եմ, որ մենք լճորեն պիտի զբաղվենք դրանով, այո, որովհետև հասկանում եք, մարդկանց նյաթերը քաղաքացիների տեղի են տալիս և դրա պատասխանատուն մենք ենք, և մենք պիտի այդ պատասխանատվությունը, որը մենք ստանձնել ենք, մենք պիտի զբաղվենք ձեր նշած խնդիրներով և
այդ խնդիրները պիտի լուծենք, այո, ես այդքան ծանոթ չեմ մանրամասնորեն ձեր նշած առավել եւս Մոլդովայի օրինակին, սակայն ես կարծում եմ, որ պիտի շատ լավ ուսումնասել եւ հասկանալ, թե ինչպես կարելի է դա տեղայնացնել։ Որովհետեւ հիշում եք, մենք ռուսական հերոստալիքների ժամը փակեցինք, Սալավյովի մասով ժամը փակեցինք, եւ դա մեծ ոգեվորություն առաջացրեց մարդկանց մեջ, ասում են, եւ երեք ասում են, որ վերջապես, այսինքն պիտի իրականում քայլեր, գործուն քայլեր ձեռնարկվի, որպեսզի մենք ինքնիշխան պետություն ենք վերջի վերջո, չքան կարելի է այս իրավիճակը հանդուրժել, որովհետև այս մարդիկ, լրատվամիջոցները, ես չգիտեմ սրանք ում են ծառայում, ես իրականում լուրջ եմ ասում, բայց համենայն դեպս Հայաստանի Հանրապետությանը չեն ծառայում, եթե ծառայում են ոչ Հայաստանի Հանրապետությունը, ապա նմանօրակարգով չպիտի լցնեն իրենց եթերները։ Համենայն դեպս Հայաստանի դեմ են ծառայում, սա գոնե ակնհայտ։ Համենայն դեպս եթերներից պարզ է դառնում, որ Հայաստանի կողմ չեն ծառայում, թե իսկ թե ում են ծառայում, դա արդեն հացի մյուս կողմն է։ Եվ պիտի զբաղվել դրանով եւ շատ լրջոր է, որովհետեւ հիմա հետեւելով նաեւ այս իրադարձություններին Երևանյան այս ցուցարարներին, չգիտեմ դրանց ճիշտը ոնց ասելն է, անկեղծ ասած, ցուցարարը մի քիչ ավելի պատվաբեր ամն է, որովհետև մարդիկ շատ հարցերով մեծ կարողանում են հանրահավաքներ անել եւ լուրջ հարցեր բարձրացնել։ Պրոֆեսիոնալ պրովոկատորների հետ։ Հա, սրանք պրոֆեսիոնալ պրովոկատորներ են, սրանք այդ հայ ֆեոդալներն են, ձեր ասած, Քավոր Պետրոսներն են։ Եվ այն ուղեկցորդությունը, որոնք ունեն իրենք մամուլի տեսքով, այն մեջ շքախմբերը, այդ լուսաբանումը, դա այդտեղ զուգորդված մասնակցության հետ։ Նաև զուգորդված մասնակցության հետ։ Այո, այսինքն նկարողը, լուսաբանողը մասնակից է, անմիջական է։ Եվ ակտիվ մասնակից է, ես կասեի, եւ ամենաբարձր գործածողներից մեկն է։ Եվ սադրող, այդ սադրանքների մասնակից է։ Եվ սադրանքների մասնակից է։ Եվ ես չտեսա, որ անընդհատ քննադատող այդ զանգվածային լրատվամիջոցները, ընդդիմությունը, մեկը իրենց առած մի բան չքննադատեց, իրենց վատ վարքագիծ, իրենց փողոցային պահվածք, իրենց փողոցային բարապաշար, դա ամեն ինչ ընդունելի է, որովհետև այդ բարքերն են իրանց, ուրեմն այդ բարքերի կրողն են իրենք, ես չեմ կարող այլ կերպ ասել, այս ամեն ինչը մի ամբողջ համակարգ է ստեղծված, եւ այդ համակարգը ուզում է կենսունակությունը պահպանել, որովհետեւ ժողովրդավարությունում իրենց համար հարմարավետ չէ, իրենց պետք է ձեր ասած քաոսը, իրենց պետք է կամ ձեր ասած միջավայրը, որտեղ բնակալ այդ ինչ որ բան են ուզում, համենայն սոցիալական պատվեր ձևավորեն բռնապետություն, եւ բռնապետ էլ դառնան իրեն։ Սակայն մենք, մեր ընտրությունը, եթե ժողովրդավարությունն է, ժողովրդավարությունը նաև մեզ ընտրության հնարավորություն է տալիս միշտ։ Ժողովրդավարությունը մեզ թույլ է տալիս հետագայում ընտրություն կատարել, մեր ուզած ընտրությունը, իսկ այդ ընտրությունը էլ այլևս ընտրության հնարավորություն չի տալիս, իրենք դա գիտեն եւ իմանալով գնում են այդ կողմը, ու այս ամեն ինչը, այս պայքարը, այս չգիտեմ պայքար ասեմ, ինչ ասեմ, չեմ կարող, սա շատ Հայաստան չունենալու մասին է, այո, իրենք միևնույնն է ազգային բարը այսպես շահարկելով, դրատակթակնված մեծ-մեծ գաղափարներից խոսելով, սա Հայաստան չունենալու մասին է այս ամեն ինչը, եւ իրենք գնում են դրան, իրենք չեն ուզում ունենալ անկախ ինքնիշխան սեփական սահմաններ ունեցող Հայաստան, իրենց դա պետք չէ, եւ այսքան տարի պետք չի եղել, դե համար Հայաստանում գույք պատկի դիմաց գործողություն է կատարել, երկրորդ տարին կոպեկներով հանձնեցին գույք պատկի դիմաց, ու մի հատ բան էլ ասեմ, կան մարդիկ, որոնք ասում են, դե այդ ժամանակ դե մենք մեր երկիրը ստաբիլ էր, հիմա ես ինչա, որտեղ հիմա տալու բան չկա, տվեցին ստաբիլությունը առան, առևտուր արեցին, երկիրը ծախեցին այդ ստաբիլության փոխարեն, եւ ունեցանք ինչ, ունեցանք բազմաթիվ խնդիրներով հա, եւ բան են անում, ասում են պիտի ազգային ժողովը գար, հաստատեր այդ դեմարկացիա, դեմիլիտացիա, դեմլիմիտացիա, այդ ամբողջ պատմությունը, ՀԱՏՄ-ը այդ ո՞նց մտանք,
Այդ մասին ոչ մեկ չի խոսում, չէ՞։ Այդ մի գիշերվա մեջ ԵԱՏՄ մտնելու հետ կապված, այն որ ասում էր, այդ մի գիշերվա մեջ այդ բոլորին ո՞նց էի հանցնելու։ Այդտեղ բոլորը քարլերություն։ Հակա սահմանադրական չէր։ Չէ, որտեղ այդ ժամանակ տենց էր պետք։ Եկին դավեն, տեսեք, այս ամենը ոնց որ այսբերգի երևացող մասն է, հա, մենք ինչ տեսնում ենք։ Բայց ցավալիորեն սա գոնե քաղաքացիներից շատերին բերում է այն եզրակացության, որ ռեֆորմների օրակարգը, որը, այսպես ասենք, հեղափոխությամբ եկած քաղաքական ուժի քաղաքականության, այսպես ասենք, ողնաշարն է, հա, շատ դեպքերում մինչև վերջ այսպես չի հասցնում, հա։ Մենք տեսնում ենք ոստիկանության գործողությունները, իհարկե, տաները անզնուրաց պահպանում են հասարակական կարգը, բայց մենք տեսնում ենք դերբակներ, երբ արդեն մի կեղտոտ բերան, մի ինչ-որ պատգամավորին չեզոքացնելու համար, որ երկու հոգու անելիք, հա, մեկ է 30 հոգով ինչ որ լծվում, գորգորում եւ այլն։ Այնպեսի տպավորությունը դա այդ վարժանքները ոնց որ լավ չեն անցել։ Այսինքն խնդիրը մենք տեսնում ենք դատական իշխանության այս կուլբիտները, ոնց որ այսօրվա այս Անթարակ Սերժ Սարգսյանի հետ կապված այս գործը։ Նաեւ մենք տեսնում ենք, որ օրինակ այն այլանդակությունը, որը տեղի ունեցավ 20 թվականի նոյեմբերի 9-ի 10-ի գիշերը, դրա հետ կապված ընթացք չկա։ Այսինքն մեր իրավապահ համակարգը չի սպասարկում արդարադատություն կոչված ամբողջությամբ։ Չնայած մենք ասում ենք, որ լավ է, դատավորները արդեն նորմալ են, մենք չենք զանգում, բան չենք ասում, բայց ի՞նչն է զանգում փաստորեն, հա՞։ Այս ամենը մեզ ուր է տանում և ինչ գործունք հայլեր են պետք անելու դրա համար։ Ես գոնե պետք է ռեֆորմ ասելուց ես հասկանում եմ մի ինչ-որ հորիզոն, վերջնագիծ, ուր մենք գոնե պետք է հասնենք, և այլ վերջնագիծ չեմ պատկերացնում, քան եվրոպական ստանդարտները, որովհետև ուրիշը չկա ուղղակի։ Մենք այսպեսի եվրոպական չափում չենք պատրաստվում մեր ռեֆորմների օրակարգին հաղորդելու, որ դառնանք արդիական պետություն, թե սենց աչքաչափով դե լավ այլ մի քիչ ասկում, մի քիչ ընկում, մի քիչ կլավացնենք, դզնք չենք գնում, սենց տպավորություն կա։ Եվ երկրորդ պահ, տեսեք, դուք ինքներդ նշեցիք, որ մի փոքր քայլ Սալավյով երկու ժամը հանել է, որում այդ ալիքը պահելը, որը ես չեմ հասկանում ինչ եմ ասում։ Ես էլ չեմ հասկանում։ Այդ ORTN-ը պարտքի դիմաց փակելը, հիմա ես չգիտեմ, պարտքը տվեցին, պիտի բացենք թե չէ, էդ էլ չեմ հասկանում։ Ու ասում եք, որ ոգևորություն է առաջացնում։ Ինչի համար, որովհետև կա հստակ սոցիալական պատվեր երկիրը տանել հենց այդ ուղությամբ։ Դիստանցիա Ռուսաստանից եւ ռազմավարական հարաբերություններ Միացյալ Նահանգների, Եվրամիության հետ։ Ասենց, այդ կուզենք դա ռազմավարական շրջադարձ անվանենք, կուզենք քաղաքական կուրսի կոռեկցիա անվանենք, չգիտեմ, անվանել կարելի է ինչպես ասենք, բայց բովանդակային առումով այս փոփոխություններն արդեն պահանջված են այս սոցիալական պատվերը սպասարկելու կարողություն ներկայիս քաղաքական թիմում, որի ներկայացուցիչն եք դուք տեսնում եք, թե այլ տարբերակներ կասեք։ Ես տեսնում եմ ձեր նշած քաղաքական շրջատած կուզենք ասենք, կուզենք կոլեկցիա կարող ենք ասել, չգիտեմ, ռազմավարական շրջատած, ինչպես կարող ենք անվանել, դուք ասացիք, ես ձեզ շարունակեցի ուղղակի։ Անվանումը կարևոր չէ, կարևորը բովանդակային փոփոխությունն է, որը ես կարծում եմ, որ անհրաժեշտ է։ Եվ անհրաժեշտ է այսօր, կամ գուցե անհրաժեշտ է երեկ։ Սակայն անհրաժեշտությունը դա եւ ակնհայտ է, եւ ակնհայտ է, եւ իրերի բերումով դա արդեն դրա մասին խոսելը, չխոսելը արդեն իսկ չենք կարող, որովհետև
մենք գնում ենք մի ճանապարով, մենք ամեն օր կարդալով լրահոսը, մենք գնում ենք մի ճանապարով, որը տանում է ձեր ասած ուղությամբ։ Հա, քայլեր կա, տեսեք, ես որ Եվ այդ քայլերը գուցե դուք դժգոհում եք պասիվությունից։ Տեմպից։ Տեմպից, այո, դուք դժգոհում եք տեմպից, գուցե դուք ճիշտ եք դժգոհում։ Ես չեմ կարող ձեզ հակադարձել, որովհետև պիտի հստակեցնել քայլերը։ Գուցե արագացնել քայլերը, որովհետև ես ձեր խոսքին հավատացեք երկրորդում եմ։ Ես ուղիղ ասում եմ, որ այո, մեր երկիրը պիտի գնա այդ ճանապարհով։ Ես այլ ճանապարհ չեմ տեսնում։ Եվ գուցե բարեփոխումների մակարդակն էլ փոխվի, որովհետև պարոն Մեհրաբյան, այո, ես ձեզ նման շատ ու շատ հարցերից դժգոհ եմ։ Բարեփոխումներից, տեմպերից, որակից, այո, որակից, շատ ու շատ բարեփոխումների որակից ես դժգոհ եմ, որովհետև ես չեմ կարող դժգոհ չլինել, որովհետև ես շփվում եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հետ, որովհետև ես չեմ կարող չշփվել, ես չեմ կարող ասել, որ մենք այս բարեփոխումն արեցինք, բայց այդ բարեփոխումը իրականացնելը բերում է տարբեր խնդիրներ, տարբեր խնդիրներ պիտի հաղթահարվի, չի կարող բարեփոխումը, այսպես դրեցինք, եղավ, դրեցինք, եղավ։ Դա հարթ պրոցես չէ։ Դա հարթ պրոցես չէ, իհարկե։ Եվ շփվելով ժողովրդի հետ դու տեսնում ես, խնդիրներ կան, այստեղ կա խնդիր, այստեղ չլուծված խնդիր կա, այսա դանդաղում, մարդիկ բողոքում են, մարդիկ ինչ-որ բանից հնդացը շտկելու հարց։ Այո, պարտադիր։ Եվ շատ ու շատ խնդիրներ կան, որոնք պիտի շտկել, այո։ Պետք է շփվել մարդկանց հետ եւ անընդհատ վերցնել իրենցից այդ խնդիրները վերցնել, հասկանալ, թե ուր են տանում։ Մենք պիտի անընդհատ այդ ման դինամիկ process է դա, այնպես չի, որ այսօր սկսեցինք, 3 օր հետո էր դրած, վերջացրեցինք, անցանք առաջ։ Պիտի շատ աշխատենք եւ շտկենք, որովհետեւ այո, խնդիրներ կան, դժգոհություններ կան, ես ինքս իմ տեղը կարող եմ ասել, այո։ Ես գոհ չեմ շատ ու շատ հարցերի լուծումներից։ Տիգին Դավրյան, մոտենալով մեր քննարկման այսպես եզրափակիչ մասին, այնուամենայնիվ ես շատ կարևորելով մի ոլորտ, որը կոչվում է ռազմավարական հաղորդակցություններ, հա, strategic communication, որը մեր մոտ շատ վատ վիճակում է, եւ ես գիտեմ, որ կառավարության աշխատակազմի շրջանակներում մի նման վարչություն է ստեղծվում եւ որը պետք է պրոֆեսիոնալ զբաղվի այդ ոլորտով, հա, այսինքն այս ինֆորմացիոն եւ հեռահաղորդակցային հեղափոխության պայմաններում հանրության հետ այդ մշտական կապը պետք է ապահովվի հենց պրոֆեսիոնալների կողմից համապատասխան։ Վերջո դեզինֆորմացիայի դեմ պայքարի նախևառաջ ամենազդեցիկ միջոցը դա հենց ինֆորմացիան է։ Եվ այդ ինֆորմացիան պետք է կառավարությունն ինքը գերի։ Եվ օպերատիվ ինֆորմացիա։ Այո, արագ։ Ճշգրիտ եւ ժամանակին։ Եվ ժամանակին։ Իհարկե բուժացած չէ։ Դրա հետ մեկտեղ էլ նաեւ կարծում եմ մեր գնդիրներին, մեր լսարանին կհետաքրքրի հետեւյալը։ Ձեր քաղաքական թիմում ես տեսնում եմ, որ բավականին ինտենսիվացել են այսպես հանրապետության տարածքով մեկ տարբեր մարզերում, հա, այսպես փակ քննարկումներ ներկուսակցող, որի մասին կամ լինում են, կամ չեն լինում այսպես կարճ տեսանյութեր, հա, ասենք, այտենց դրվագային հաղորդագրություններ, այո, դրվագային տեսանյութեր են նաև լինում։ Դա տեսնում ենք, որ թե ներքաղաքական հարցեր են քննարկվում, թե արտաքին քաղաքական հարցեր են քննարկվում, թե տարածաշրջանային հարցեր կապված Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների այս նրբությունների հետ կապված։ Ասա, դուք ելեք մասնակցում այդ ամեն ինչին, լինելով քաղաքական թիմի կարևոր անդամներից մեկը, հարցս հետևյալն է. Ինչ, ոչ թե բովանդակությունն ասեմ, ինչ մտնոլորտում է այդ ամենը տեղի ունենում, հա, որքանով, ասենք, այտենց գործնական քննարկում է տեղի ունենում, եւ ինչ սրությամբ է դա, հարցերը ինչ սրությամբ են
կոմունիկացվում, հա, ի վերջո։ Եվ այդ հանդիպումներից են 4 մնացորդը, հա, որ մնում է, հա, այդ ամեն ինչից, որն է եւ որքանով է դա հետո արտացոլվում քաղաքական որոշումների մեջ, որը ասենք ընդունվում են։ Ձեր ասենք ընդհանուր պատկերացում ես ամենից։ Անփոփ կարող եմ ասել, շատ չմանրամասնելով, այդ քննարկումները շատ կարևոր են, որովհետև հնչում են ցանկացած հարցեր։ Հարցերը երբևէ չեն խմբագրվում, չեն սրբագրվում։ Կենթանի խոսակցություն։ Այո, այո, գալիս են մեր կուսակցականները տեղի եւ իրենք բացատրում են եւ թեմայի, եթե նշվում է, որ խոսելու ենք ինչ-որ թեմայի շուրջ, եւ կամ թեմատիկ, կամ թեմատիկ, սակայն միշտ թեմայից դուրս հարցեր լինում են, որովհետեւ հավատացեք, եթե պայմանական լորում մածուն տեղի ունենում նման քննարկում, ապա նման առիթ, այսպես ասած, բաց թողելը եւ միայն թեմայի մեջ մնալը չի ստացվի, որովհետեւ վարչապետի հետ նման հանդիպումներ ունենալը միևնույնն է հաճախ չի ստացվում, եւ հնչում են տարատեսակ հարցեր եւ քննարկվում են ամենաբազմապիսի հարցեր, ամենատարբեր սրությամբ, բացվածքով, այսինքն լինում է հիմնականում անկեղծ խոսակցություն, որը շատ կարևոր է, որովհետև մեր կուսակցականները չեն կարող կտրված լինել շատ ու շատ իրադարձություններից, շատ հարցերին ծանոթանալ միայն լրահոսից։ Սա նաև թիմի ամբողջականության համար է շատ կարևոր, եւ մեր հանդիպումները վարչապետի հետ շաբաթը մեկ անգամ համարյա մենք մեր կուսակցությունում նաև նիստեր ենք ունենում եւ քննարկում ենք տարբեր հարցեր թեմատիկ, միշտ որևէ թեմայի շուրջ մենք քննարկում ենք եւ թեմայի վերաբերյալ եւ երբեմն շեղումներ են լինում, շատ կարեւոր են այդ հանդիպումները եւ կարեւոր են, որ հնչեն ամենաբազմազան հարցերը եւ ամենաանկեղծ հարցերը։ Դա է շատ կարևորը, որպեսզի անընդհատ հաղորդակցություն լինի, որտեղ մենք շատ ենք շփվում մարդկանց հետ, մենք պիտի խոսենք խնդիրների մասին, մենք պատրաստ ենք խոսել բոլոր տեսակի խնդիրների մասին։ Եվ դա որքանով է ձեր տպավորությամբ անցնում քաղաքական որոշումներ, հա, դեպի։ Գիտեք, լինում են ազդեցություններ, որովհետև տարբեր խնդիրներ են բացածվում, որովհետև կարող է ես այստեղից ինչ-որ բան չտեսնեմ, սակայն այդ նիստի ժամանակ ինչ-որ մեկը մի հատ բացածնի, որը ունենա հետևանք։ Եվ ես կարծում եմ, որ պիտի ունենան հետևանքներ, որովհետև այդ հարցերը հենց այնպես չեն բացածվում։ Խնդիրները առաջանում, խնդիրները պիտի լուծումներ պահանջեն։ Լուծումներն արդեն որոշումներ են։ Դե ի՞նչ, մենք խոսեցինք մի շարք խնդիրների մասին, խոսեցինք հրապարակային, ներկայացնելով մեր լսարանին, որի մեջ նաև հուսով եմ ձեր կուսակցական ընկերներն են, որոնք այդ քննարկումներին մասնակցում են, եւ մեր խոսակցությունը նաեւ, այսպես ասենք, 4 մնացորդ կտա նաեւ հետագայում, ինչի համար ես շատ շնորհակալ եմ ձեզ նորանոր հաջողություններ ձեր բարդ աշխատանքում, ես բարդ ժամանակահատվածում, այո։ Բարի նամցես, մենք դեռ էլի առիթներ կունենանք հանդիպելու։ Ես եմ շնորհակալ, պարոն Մերապյան, այս չափ հետաքրքիր, անկեղծ եւ հանգիստ զրույցի համար, եւ ուրախ կլինեմ ձեզ նորից այցելել եւ նորից զրուցել տարբեր ձեզ հետաքրքրող եւ ինձ հետաքրքրող հարցերի շուրջ։ Շնորհակալ եմ։ Բարի նամցես։ Քննարկումը մենք կշարունակենք եթերում կարճ դադարից հետո. Thank you.